Մի Արմենիա գետեմ, անունս Սանի եմ։ Պարոն Փաշինյան, հարցս վերաբերում է սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակին, որովհետև այսօր ձեր քաղաքական ուժի ներկայացուցիչները հայտարարում են, որ սահմանադրական դատարանում իսկապես ճգնաժամ կա և մի քանի փորձեր եղավ ճգնաժամի կարգավորման, մասնավորապես ազգային ժողովը դիմում գրեց սահմանադրական դատարանին, որը մեղմ ասած արդյունքի չհասավ։ Երկրորդ փորձը օրինագիծն էր, հա, ծամարական դատարանի դատավորներին Վահկեն Սաթոշակի ուղարկելու մասին։ Դուք էլ ասում եք, որ գործադիրի կողմից ուղիղ ճնշում չի լինելու։ Ինչ եք անելու ծամարական դատարանի հետ կապված, և ձեր թերթվությամբ երկրորդ հարցը, երկրի երկու կարևոր մարմիններում, ազգային անվտանգությունում և ոստիկանությունում, ղեկավարները ժամանակավոր պաշտոնակատարներ են։ Ինչ եք մտածում այդ հարցով, արդյոք նրանց եք նշանակելու, թե ունեք այլ թեկնածուներ, ինչու մինչև այսօր նշանակում չի եղել, նրանց հարցում վստահ չեք, այլ մարդ եք փնտրում, թե հենց նրանց էլ կնշանակեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նախ, ընդհանրապես այդպիսի ավանդույթ կա և ոստիկանությունում, և ազգային անվտանգության ծառայությունում, եթե որևէ մեկը նշանակվում է տնորեն կամ պետի, տնորենի կամ պետի ժամանակավոր պաշտոնակատար, ասենք լինելով, որտեվ տեղակալները կարող են նշանակվել, իրենք սովորաբար այդ պաշտոնակատար լինելու ընթացքում նստում են, աշխատում են իրենց տեղակալի աշխատասենյակում։ Երբ որ ես Էդուարդ Մարտիրոսյանին և Հարման Սարգսյանին նշանակել եմ համապատասխան ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունները ժամանակավորապես կատարող և ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար, ես ինքս անձամբ երկուսին էլ ուղեկցել եմ ազգային անվտանգության ծառայության տնօրենի աշխատասենյակ, դուրը բացել եմ, ուղեկցել եմ և ասել եմ, որ դուք կաշխատեք այստեղից, և պարոն Սարգսյանին էլ ոստիկանության պետի աշխատասենյակից, և ասել եմ, թե ինչու եմ այդպես վարվում։ Ես ասել եմ, որ ձեզ ժամանակավոր պաշտոնակատար նշանակելով, ես հիմա չեմ գնալու այլ թեկնածու փնտրելու։ Այսինքն ես ասել եմ, ես իմ բաժին որոշումը կայացրել եմ։ Հիմա դուք առաջիկա օրենքով սահմանված 6 ամսվա աշխատանքի ընթացքում պետք է կայացնեք ձեր բաժին որոշումը, և նաև մյուս հարցերի համատեքստում ես ուզում եմ արձանագրել, որ այսօր Հայաստանի Հանրապետության ոստիկանության համակարգի, ազգային անվտանգության համակարգի և վարչապետի միջև կա լիարժեք փոխադարձ վստահություն։ Սա շատ կարևոր է, բայց սա չի նշանակում, թե ինչը չի նշանակում, թե այդ համակարգերում չեն կարող լինել պաշտոնյաներ, որոնք ամենատարբեր երևույթների մեջ ներքաշված կլինեն և ներգրաված կլինեն և այլ։ Այսինքն այս պայմանը չի փոխվել, և նա է պատճառը, որ նաև այդ կարգավիճակում իրենք լիարժեք աշխատում են։ Հա, ոստիկանությունում մենք նախ մասշտաբային ռազմավարական բարեփոխումներ ենք սկսում, ազգային անվտանգության ծառայությունում էլ ենք մասշտաբային բարեփոխումներ սկսում, և այդ երկու բարեփոխումների արդյունքում և ոստիկանությունը և ազգային անվտանգության ծառայությունը միարժեք դառնալու են շատ ավելի ուժեղ, շատ ավելի պրոֆեսիոնալ կառույցներ, և դառնալու են իրավակարգի, ժողովրդավարական իրավակարգի հենասյուները, ժողովրդավարական իրավակարգի հենասյուները։ Իսկ նկատի ունեմ այդ պայմանը, պայմանացրել են իրենց, այսինքն ի՞նչ, ձեր պայմանը երբ որ դրել եք, այսինքն արդարացրել են իրենց։ Ժամկետը դեռ չի լրացել այս պայդրությամբ, այո արդարացրել են, բայց ուզում եմ ճիշտ հասկանք, այդ չի նշանակում, որ ես համարում եմ ոստիկանության կամ ազգային անվտանգության ծառայության աշխատանքը անթերի։ Ես արձանագրենք,
միինչև մարտ ամիս այդ կարգավիճակում լինելու ժամանակ կա, եւ այդ ժամկետում որոշումներ անհրաժեշտ կկայացվեն ըստ բովանդակության։ Առաջի հարցը որ սամարական դատանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին, որն է հիմա 100 փաստ սամարական դատանի մասին, չէ՞ կատակ եմ անում, ընդամենը 2 կամ 3 փաստ։ Փաստ համար առաջ Հայաստանի Հանրապետության սամադրությամբ նախատեսված սամադրական դատարան մենք այսօր չունենք։ Եվ Հայաստանի Հանրապետության սամադրությունը նախատեսում է, որ սամադրական դատարանի նախագահին պետք է ընտրի սամադրական դատարանը իր կազմից, բայց այսօր մենք ունենք ազգային ժողովի կողմից ընտրված սամադրական դատարան, եւ հիմա պարզվեց, որ ազգային ժողովի կողմից սամադրական դատարանի նախագահ ըստ պաշտոնապես առաջադրված մեղադրանքի ընտրվել է պաշտոնական կեղծիքի արդյունքում։ Եթե մենք չենք կարող այս իրավիճակը ուղղակի նայել, ասել դե լավ, մի թեթև կեղծիք են արել, մի մինչև 2035 թիվը Հայաստանի Հանրապետության, այսինքն 2015 թվին այդ սամադրական կարգավորումը ընդունվելա, դե յուրե արձանագրվելա, որ ընդունվելա, բայց մինչև 2035 թվականը այդ կարգավորումը չի գործելու, ինչը նշանակում է, որ գործնականում երբեք չի գործելու, եւ դա տեղի է ունեցել կամ տեղի չի ունենալու, որտեւ տեղի է ունեցել պաշտոնական կեղծիք։ Այդ պաշտոնական կեղծիքի արդյունքում օկուպացվել է սամադրական դատարանը մի անձի կողմից եւ մի խմբի կողմից։ Եվ այդ խումբը Հայաստանի նախկին կոռումպացված իշխանությունը։ Ձեր կարծիքով մենք անտարբեր ուղղակի դիտորդի կարգավիճակով պետք է հետևենք այս ամեն ինչ։ Ինչ եք անելու։ Ինչ որ պետք է անել, անելու ենք։ Դա քայլերի հստակ հաջորդականություն, պան Փաշինյան, որովհետև այսօր ես գիտեք, հիմա այսօր տեսեք, օրինակ սամադրական դատարանի նախագահ Գորцо ասում է, որ սամադրական այս խոսելով այս վաղ կենսաթոշակի մասին, օրենքի մասին, ասում է սամադրական եւ ընդհանրապես սամադրական դատարանի անդամների մասին, ասում է նրանք հերոս մարդիկ են, բանա դուխա տալիս էլի, ասում է նրանք հերոս մարդիկ, ես ուզում եմ հասկանամ այդ ում դեմ պայքարի հանուն ինչի պայքարում են նրանք հերոս, սեփական ժողովրդի դեմ պայքարի հերոսներ, սեփական ժողովրդի դեմ պայքարի հերոսներ, պատկերացնում եք, այդ ում դեմ է պայքարում սամադրական դատարանը, հանուն ինչի, հանուն Հայաստանում իրավական ժողովրդավարական պետության լուրջ, բայց 2013 թվականի նախագահական ընտրությունները, բայց Հայաստանի բոլոր ժամանակների կեղծված խորհրդարանական ընտրությունները, բայց 96 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բայց 98 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բայց 2003 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բա 2008 թվականի կեղծված նախագահական ընտրություններ, հանուն ընտրակեղծիքների մղվող պայքարի հերոսի կոչումա շնորհում սամադրական դատարանի նախագահ։ Բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք սամադրական դատարանի հարգելի անդամներ, խնդրում ենք ձեզ, խնդրում ենք, մի պայքարեք սեփական ժողովրդի եւ սեփական երկրի դեմ եւ սեփական երկրի ապագայի դեմ, մի դարձեք հիբրիդային հեղաշրջման երազանքով ապրող արտաքին եւ ներքին ուժերի ֆորպոստ։ Ես ենք ասում ընդամենը։ Հիմա այս փուլում մենք այդպիսի խնդրանքով հանդես ենք եկել, դիմելով
սամադրական դատարանի հարգելի անդամներին։ Եվ հարուցված է քրեական գործ սամանդրական դատարանի նախագահի պաշտոնը օկուպացնելու դեպքի առիթով։ Հիմա այդ հարցերը որ տալիս եք, հա, այն բանի կինոներում հոլիվուդյան տենց կադրեր կան, որ սենց վերցնում են մարդկանց նկարներ ու սենց պատին ըստ դերակատարությունների կպցնում են։ Հիմա որ այդ հարցերը տալիս եք, անունները տալիս եք, նա տենց թուղթ վերցրեք եւ մարդկանց նկարները եւ նրանց գործողությունները, հայտարարությունները սխեմավորեք։ Ձեզ հայտնի մարդկանց։ Եվ ձեզ համար վիզուալ ամեն ինչ պարզ կլինի։ Միջի մեջ այտենց լրատվա, ոչ մի լրատվամիջոց չի արել, չէ՞ դա։ Արեք շատ հետաքրքիր նյութ կստանաք։